Բարձրս ավելի լուրջ քան երբևէ։ Երևի արդեն տեղյակ եք իմ պատի վրա էլ շեր եմ արել Արտյոմ Կարապետյանի հետ կատարված դեպքի մասին, որ երեք նա ճանապարհին մեկի նկատողությունը անում, որ շատ այսպես վատ բան արեց եւ քիչ է մնում Արտյոմ իրան վրա էր ենթարկեր, բան էր, գազել էր։ Հետո բոլոլայա սկսվում, այսպես ասած, այդ գազերի վարորդը դանակա հանում, դե լավ, որ շիմյան տենց լուրջ բան չեղավ, համինայն դեպս պատմել ա այդ իր լայֆի մեջ, էջիս վրա կա, կարող եք նայել, այնուհետև դե գնացինք ոստիկանություն, այսպես ասած, և այսօրվա տերմինաբանությունով ասած գործ տվեցինք, այո։ Ես հիմա կհամարձում եմ, հետո էլ կմիանամ։ Բարի ժողովուրդ ջան, երեկի գուն ինձ զանգեցին ոստիկանությունից, շնորհակալ եմ Արագ արձագանքի համար, այդ ամեն ինչ Երևանից ընթացք տրվեց, այս Երևանից փաստորեն արդեն փնտրում են այդ մարդուն, այդ մեքենային, մնացածը արդեն իրավաբանների գործունեության մեջ է, նոր զարգացումների մասին կհաղորդենք։ Լավ եմ ես։ Արդյոմը լավ է, Փարքասու, ես երկու բառ ուղղակի ավելացնեմ։ Խոսքը սուղում եմ ազգային ժողովի այն պատգամավորներին, եթե չեմ սխալվում, իրանք բարգավաճից են, որոնք ասում են, որ գողականները լավ են, էլի, որ այդ մշակույթը չի կարելի, այսպես ասած, ձեր տալ, դա մեր ազգային մենտալիտետի գոհարներից է, և մենք գողական եղել ենք, գողականը կմնանք։ Դեռ ավելին, եթե չեմ սխալվում, Վարդանիկը ասեց, որ բան է, հա, տենց գողականները խելոք մարդիկ են եւ այլն։ Ժողովուրդ ջան, կուզե Վարդանիկ նեղնի, կուզե ընկեր Մարգո նեղնի, մեզ չի է տարգրում։ Ես ես հայտարարում եմ, որ ես գործ տվող եմ, հա, և ոչ միայն ես, իմ շրջապատում շատ ու շատ մարդիկ կա, որոնք որ օրինականության, ասենք, ուզում են, որ օրինական երկիր լինի ես երկիրը վերջապես, և բոլոր նրանք, ովքեր որ պանյատ կեքով են ապրում, տենց ուրիշի ազատության կարող են բռնանալ, իմացեք, որ ձեր օրենքներով չենք խոսելու, դրա համար կա ոստիկանություն, որոնց ես պահում եմ իմ հարկերով, ու սրանց հետո կլինի միայն այդպես։ Դեռ ավելին, բոլոր երթուղայինի վարորդներին ուղղակի խնդրում եմ, այդ բիտաները, արմատուրաները, դանակները տվեք ձեր գծատերերին, թող համապատասխան օգտագործեն այդ սուր գործիքները, հա, թե ինչպես կօգտագործեն ըստ իրենց նախասիրությունների, մեզ դրա մի բանեցրեք, ուղղակի իրար հարգեք, իրար սիրեք, վերջ, դեռ այդքանը, շնորհակալություն։